Չէ, պետք է ժողովուրդ ջան, ելույթ ունեցող կա ամբիոնի մոտ, ասեք։ Դե իր անունից ելույթ ունեցեք, բան։ Ժողովուրդ ջան, տեսեք, այս քննող հանձնաժողովը բացելը շատ նորմալ նախաձեռնություն կլիներ երկու դեպքում։ Եթե օրինակ Ելք դաշինքը, երբ որ ընդդիմադիր էր ու ավագանի էր, այդ ժամանակ մտածելով, որ կա իշխանություն, որը զբաղված է կոռուպցիայով, որը ինչ որ պետական գույքեր է զավթել, բերեր այս հանձնաժողովը, ասեր՝ բացեք, որպեսզի քննենք եւ ցույց տանք, թե դուք ինչով եք զբաղված։ Երկրորդ տարբերակը, որը որ կրկին նորմալ կլիներ, եթե նոր իշխանության եկած քաղաքական միավորը ասեր՝ գիտեք, երկիրը անցյալում այնքան շատ կոռուպցիա, այնքան օտարումներ եւ խլված տարածքներ է ունեցել, որ մենք ուզում ենք թե մեր հանրությանը տեղյակ պահելու համար, թե ուժայիններին աջակցելու համար, ոնց որ այս եւս մեկ լծակ բացենք, որով որ կարող ենք փրկել մեր քաղաքը գողացված գույքերից։ Բայց ախր վիճակը ուրիշ է։ Մենք ունենք իշխանություն, որը 7 տարի իշխանություն է, որը եկել է իշխանության բացարձակապես նախորդ իշխանության ապօրինությունների մասին խոսելով, եւ 7 տարվա ընթացքում ձեզ պարզ հարց են տալի, քանի մանկապարտեզ եք հետ բերել։ Լավ, վաղեմության ժամկետները թող չգիտեմ, ներկայիս նախագահի ժամանակաշրջանի օտարված մանկապարտեզները վաղեմության ժամկետով թող դուրս գա։ Բայց գոնե 18-ին եկել եք, տենց քրեական գործերը կարծեմ 10 կամ 15 տարի է։ 2000-ականներից մինչև հիմա քանի հատ քաղաքապետի եք դուք դատել։ Քանի մանկապարտեզ եք հետ բերել։ Քանի ռեալ բան եք արել։ Այս ամենը էս ոնց է սենց ստացվում, որ մնացել է ընտրություններին 1 տարի, Մայր Հայաստան խմբակցության ներկայացուցիչը ու քաղաքային ակտիվիստը գնում են, բացահայտում են ակնհայտ կոռուպցիա, ակտիվիստին կանչում, քրֆում եք, տփում եք, ճամփում եք, հետո է մի հատ է հիմա բան եք բացում։ Հանձնաժողով եք բացում, թե բա տեսեք, մենակ մենք չենք, հələ այն ժամանակ էլ ա եղել։ Ախր այս մարդիկ 18 թվին ձեր կուտը կերան, որովհետև մտածում էին դուք այդ տարածքները հետ եք բերելու։ Կամ հələ մի հատ այդ սա խլված, գողացված, օտարված մանկապարտեզները կալկուլյատորով հաշվեք, համընդհանուր ինչքան գումար ա եղել, ու Տիգրան Ավինյանի ղեկավարած անիֆի 25 միլիարդ դրամ ասեք, դրանից մեծ ա թե փոքր։ Այդ 25 միլիարդը հետ բերեք, սա քաղաքում ամեն շենքի տակ մարդը մի հատ մանկապարտեզ բացենք։ Մեր տարած, ում մեր։ Հա, ես տունը 3 հատ մանկապարտեզ ունեմ, որ ձեզ լաւ պահեք, մեկը նվեր կտամ ձեզ։ Ու եւս մեկ դիտարկում, այս նախաձեռնությունը, իշխանությունը իր իսկ գործադիր թևին ասում է, որ դու ոչ մի բան ես։ Որովհետև եթե պետությունում կա հակակոռուպցիոն, դատախազություն, ոստիկանություն, ԱԱՑ, այդ բոլորը չեն կարողացել 7 տարում որևէ բան օտարել, Արմեն Գալջյանը հեսա գալիս է բացի հանձնաժողով ու սա հետ բերի։ Ոնց ԱԺ-ում 44 օրյա պատերազմի հանձնաժողով բացեցիք Անդրանիկ Քոչարյանը դրիք գլխին, դրա համար մինչև այսօր ոչ դավաճան ունենք, ոչ մի բան չունենք։ Մի ամիտ պատերազմ ենք պարտվել, մի ամիտ 5000 հոգի մահացել է։ Ապրեք։ Ես կանանց չեմ արձագանքում, տիկին։ Ամեն դեպքում հիշեք, սիրելի երևանցիներ, մանիպուլյացիայի չտրվեք, 300 միլիոն դրամի մսխումը բացահայտվեց, դրանից հետո բերեցին նույն կազմակերպությանը 2.5 միլիոն դոլարի նախագիծ, չզեկուցվողով ուզում էին անցկացնեին, ասեցինք մի արեք, 2.5 միլիոն դոլար է ու հենց այդ ոչ բարեխիղճ կատարողն է։ Եթե այս մարդիկ իրապես չգիտեին, որ Լիլիան Արմը վատ է աշխատում, դրանից հետո գոնե կբերեին զեկուցվող, իրան է թույլ չէին տա իրականացնել։ Պարոն Գալջյան, որ ասում եք կապ չունի ձեզ հետ, չենք ասում ձեր հետ արունակցական կամ բարեկամական կապ ունի, բայց մեր տեղեկությունով ինքը քաղաքացիական պայմանագրի ցուցակից է, չէ՞, ավագանու, այսինքն դա քաղաքական կապ է։ Երբ որ դուք ուզում եք մեզ կապել ինչ-որ մարդկանց հետ, որոնց մի կեսը օդում կախված լուրերով ձեզ քաղաքական միավորը ստեղծել է ու ֆինանսավորել է, ու փորձում եք օրինակ ինձ կապել հանցագործության հետ, որը տեղի է ունեցել, երբ որ ես եւ դուք եղել ենք երևի 3 տարեկան։ Ինձ համար շատ ավելի արդարացի է, որ ես ձեզ կապեմ մի մարդու հետ, ով որ կա այս ձեր ցուցակում ձեր հետ միասին, ու փորձը ցույց է տալի, որ քաղաքացիական պայմանագրի ավագանու ցուցակով ավագանի չընտրվելը շատ ավելի շահավետ երևույթ է, քան թե դառնալ ավագանի, որովհետև մարդը չի դարձել ավագանի, նա քիչ ֆանտաստիկ բիզնեսմեն է դարձել, ձախողումներով հանդերձ նոր եւ նոր ծրագրեր եք նվեր տալի։ Մերսի։ Արշակ Սարգսյան։